Ես հարիվ չեմ ու լավ եմ հասկանում, որ Սոֆյան իմ հանդեպ զգացմունքներ ունի։ Հասկացնել ես տալիս, որ Սոֆյան օգտագործում է ինձ։ Գիտես ոնց, ավելի շուտ ինձ թվում է, որ դու ես օգտագործում Սոֆյային գրպանները տեսնելու համար։ Հալո։ Հալո։ Լոլա դու ես։ Չէ, ով է։ Ռոբնա, Լոլային եմ ուզում։ Ես հպարտ եմ երջանիկ։ Բայց մամայի մոտ ես նորից կդառնամ նույն Արամը։ Հա, հանկարծ բաց հայտվի, որ դրան սատկաստելու հրամանը դու ես տվել ու խնդրի առաջ կանգնես։ Ուզում ես պատասխանին, որ կշարունակենք։ Ոչ ուզում եմ պատասխանել, ոչ էլ ուզում եմ, որ շարունակենք։ Աստված քեզ հետ տվես, գնա ու առանց ետ նայելու։ Երբ են գնում երեխոտինից, ինչպես, ասում երբ են գնում երեխոտինից։ Մամ, եթե ես ասայի, որ այդ մարդը էլի եկել է մեր տուն ու ասել է, որ նա իմ հայրն է, դու ուղղակի մեծ աղմուկ կբարձրացնեիր։ Այդ գումարը վերացրել եմ ու տվել եմ իրան կցող աղջկա օրը։ Դու այդ մարդուն փող ես տալիս։ Իսկ քո և իրա հարաբերությունները ինչպիսին է։ Իսկ եթե սետ չի ցանկանում մերսի դեմ բողոքել, դա իր ցանկությունն է ու ես հարգում եմ նրա ցանկությունը։ Ես կանկարն եմ, անունը ներեխ։ Նռան հատիկ, այսօր Armenia TV-ի եթերում։